Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի քաղաքացիներ։ Մենք արդեն որերորդ անգամ լսում ենք, թե ինչպես է ընդդիմությունը խոսում 2010 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման օրենքի մասին ու շեշտում մի բան։ Չեն շեշտում, որ ընդունել են իրենք այդ օրենքը, չեն շեշտում, որ նստել են այստեղ, կողմ են քվյարկել, որ շուրնուխից այս կողմ գտնվում է Ադրբեջանի Հանրապետությունը։ Չեն շեշտում, որ այդ օրենքը նախ եկել է պրոֆիլային հանձնաժողով, որտեղ նստած առաջարկ չեն ներկայացրել, որ եկեք այդ Ադրբեջանը չգրեն, գրենք ուղղակի Հայաստանի սահմանն ավարտվում է։ Չեն շեշտում, ասում են դրանով պետական սահմանը չի որոշվում։ Չի որոշվում, գրեիք Շվեցարիան է գտնվում, ինչ կլներ որ։ Ավել լավ չէր լինի։ Կարծում եք Հայաստանի քաղաքացիներին կարելի է այդպես մոլորեցնել, հարգելի գործընկերներ։ Դուք ազգային ժողովի պատգամավորներ եք եղել։ Դուք պարտավորված եք եղել գործել խղճով, գործել Հայաստանի Հանրապետության շահերից ելնելով։ Ու դուք հիմա ասում եք, դե դրանով չէր որոշվում պետական սահմանը։ Ձեզ ինչ-որ մեկը սպառնացել է այդ օրենքին կողմ քվեարկելու համար։ Կարծում եմ ոչ։ Վստահ եմ նաև, որ բոլոր պատգամավորները, ովքեր այդ օրենքին կողմ են քվեարկել, անմեղսունակ չեն եղել։ Դրանում էլ եմ վստահ։ Դուք հիմա ուզում եք համոզել, որ ձեր քվեարկությունը որպես պատգամավոր ոչինչ չի նշանակում։ Բայց ամեն առիթով, ամեն մի հնարավոր առիթով դուք փորձում եք կոնտեքստից կտրել մի ինչ-որ արտահայտություն, որ կասի մեր քաղաքական թիմից ինչ-որ մի մեկը։ Միայն թե այդ ամեն ինչը սպասարկի ձեր օրակարգը, բայց ձեր քվեարկությունը որպես պատգամավոր ոչինչ չի նշանակել, հա։ Նշանակել դուք կողմ եք քվեարկել, որտեղ դուք հավատացել եք, որ շուրնուխից այն կողմ գտնվում է Ադրբեջանի Հանրապետությունը։ Հակառակ դեպքում, եթե այլ հանգամանքներ են եղել, ձեզ սպառնացել են կամ ինչ-որ մի այլ բան, հայտնեք դրա մասին համապատասխան մարմիններին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հաջորդ ելույթ։ Հարգելի գործընկերներ, պարոն Մանուկյանը այստեղ չի, բայց իրեն պատասխան։ Հարգելի գործընկերներ, երբ որ X պատգամավորը քվեարկում է X նախագծին, որում գրված է X բանը, ի՞նչ է դա նշանակում, որ ամենայն հավանականությամբ X պատգամավորը համաձայն է X պնդման հետ կամ X բանի հետ, որը գրված է X նախագծում։ Հիմա մեր հարգելի գործընկերներից շատերը կամ մեր հարգելի գործընկերների ներկայացած քաղաքական ուժը ժամանակին քվեարկել է, այսինքն օրինակ հայրապետական դաշնակցության խմբակցության պատգամավորները քվեարկել են մի նախագծի, որում սևով սպիտակին գրված է սահմանից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Հիմա մեր ամբողջ ասածը ի՞նչ է, որ Ժորժ ջան, ձեր ասածներն ու արածները կամ ասասներն ու ասասները չեն համապատասխանում, որտեղ տրամաբանական չի, որ նույն քաղաքական ուժը մի օր քվեարկում է մի պանդման կողմ, որը ասում է, որ Սյունիքում այս քետից այն կողմ Ադրբեջանն է, այսքան սահմանից այն կողմ, հետո գալիս ասում է դավաճանաբար հանձնվեցին հայկական բնակավայրեր։ Ու սա ընդ որում այս գործելաոճը, հարգելի գործընկերներ, ձեզ մոտ անցնում է կարմիր թելով, որովհետև նույն սերիայից է հետևյալ երկու պնդումները։ Օրինակ, ինչու պատերազմը չկանգնացվեց շուտ, պետք էր համաձայնվել պայմաններին եւ պատերազմը կանգնեցնել, հետո նույն մարդը, գրեթե նույն մարդը, կարող է 5 րոպե դուրս գա ու ասի քարվաճառը առանց կրակոցի հանձնեցին։ Դուք հասկանում եք, չէ՞, որ պատերազմը հնարավոր չէ մեղադրել նույն մարդուն, որ նա չի կանգնեցել պատերազմը եւ որ հետագայում առանց կրակոցի հանձնել է քարվաճառը։ Սա է ամբողջ խնդիրը, եկեք անկեղծ լինենք, էլի։ Ու իդեպ ոչ ոք չի պնդել, որ սահմանը որոշվում է վարչատարածքային բաժանման օրենքով, բայց պնդում է այլ է, այն պատգամավորները, որոնք ժամանակին քվեարկել են այդ նախագծի օգտին, նաև քվեարկել են դրանում ներառված պնդման կողմ, իսկ այդ պնդումը արդեն մի քանի անգամ բոլորս ասացինք ինչ էր։ Շնորհակալություն։ Անդրեյան, նախ շնորհակալություն Արծիկ Մինասյանի հարցին անկեղծ եւ պրոֆեսիոնալ պատասխանի համար, որովհետեւ ես այն նման բան չեմ հիշում եւ ավելին ասեմ, ես չեմ հիշում, թե աշխարհում որևէ այլ երկրում
երբևէ որևէ կառավարություն որևէ ժամանակ արտաքին սահմանները գծել է վարչատարածքային բաժանման մասին օրենքի դրույթներից ելնելով այդ հարցը բազմաթիվ անգամ հնչեցրել եմ նաև այս դահլիճում եւ իմ 107 գործընկերներից 3-ը որոնք բանտում են նրանց անած 104-ից եւս որևէ մեկը նման օրինակ չի վերել հիմա անցնեմ բուն հարցից Օրենքի հետաձգումը, այսինքն օրենքի կիրարկումը անընդհատ հետաձգվում է 16 թվականին 20 թիվ, հետո 22, հետո 24 թիվ։ Իրա ազդեցությունը ամանկների վրա, դուք ասիք 2.6 միլիարդը ավելի ճիշտ չի վերաբաշխվի։ Խնդրեմ նշեք, այսինքն ավելի հարուստ ամանկները կշարունակեն ավելի շատ ստանալ, թե ներկա ստատուս քվոն ավելի շատ կօգնի ավելի աղքատ ամանկներին, որ իմանանք այս օրենքին ոնց քվեարկենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, նախուզում եմ արձագանքել ձեր արձագանքին։ Իհարկե ես եմ շնորհակալ, որ դուք իմ անկեղծության համար շնորհակալ եք, բայց մի ճշտում։ Ես չասեցի նախկինում ներկայում, ես ասացի մինչ այժմ չեմ լսել որևէ դրույթ կամ պնդում, որ արտաքին սահմանները որոշվում են վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Եսի նկատի ունեի մինչև այսօր որևէ մեկից։ Երկրորդը, որ 2.6 միլիարդի մասին դուք ասացիք, դուք դրա մասին քաջատեղյակ եք, որ խոսքը գնում է հետևյալի մասին. կա նախկին գործող բանաձևով բաշխում, եսի նկատն է մինչև 16 թվականը, 16 թվականից հետո պիտի աշխատել նոր բանաձևը, նոր բանաձևով աշխատելու պարագայում պայմանականորեն մեր նկարագրած տրամաբանությամբ ավելի ունակ համայնքները ավելի քիչ պիտի ստանային, դրա հաշվին ավելի շատ պիտի ստանային ավելի քիչ սահմանափակ ռեսուրս կամ հնարավորություններ ունեցող համայնքները։ Այս օրենքի ամբողջական կիրառման արդյունքում 256 համայնք 2.6 միլիարդ ավելի պակաս դոտացիա է ստանում։ Այն ժամանակ մենք բոլորս ազգային ժողովը, գործադիրը գնացինք այն ճանապարհով, որ այդ նվազեցումը չլինի։ Հիմա խոսքը ընդամենը դրա մասին է, որ եթե մենք հիմա անենք, ապա էլի որոշակի համայնքներ շուրջ այդ կարգի ավելի պակաս դոտացիա կստանան, ի հաշիվ նրա, որ ուրիշ համայնքներ ավելի շատ կստանան։ Մեր առաջարկը հետևյալն է, որ էլի 2 տարի երկարաձգենք եւ 24 թվին ունենանք ավելի բարենպաստ վիճակ։ Կներեք, ես ուղղակի հարցեր եմ սիրում։ Գևոր Պապոյան։ Շնորհակալություն։ Պարոն Տերտերյան։ Չին պապ։ Պարոն Տերտերյան, ես խոստանում եմ ձեզ կուղարկեմ բազմաթիվ ձայնագրություններ եւ կարծում եմ նաեւ նիստերի արձանագրություններ կա, որտեղ հստակ խղում է նշում, որ սահմանը այսօր թուրքերն եկել են շուռնող, որտեղ 2010 թվականին ընդունվել է մի բանաձև էներգություն օրենքի փոփոխություն, որն ասում է, որ սահմանը ասում է որ շուռնողից արևելք Ադրբեջանը, չնայած կոնկրետ որևէ կոորդինատ չկա, թե շուռնողից ինչքան հեռու է անցնում Ադրբեջանը, բայց խոստումից տեր կլինեմ ձեզ կուղարկեմ կառավարության ղեկավարի բազմաթիվ հայտարարությունները դրա վերաբերյալ։ Ամեն դեպքում հարցս հետևանն է, ասքան պարզ է, թե 2.6 միլիարդը չի փոփոխվում, պաշտման խնդիր է գալու, ուզեմ հասկանամ, պաշտման արդյունքում ավելի լավ վիճակում կգտնվեին, ենթադրենք Լեռնային, Բարձր Լեռնային սահմանամերձ գյուղերը, թե ավելի լավ վիճակում են գտնվում, ենթադրենք Երևանին կից համեմատաբար ավելի բարվոք կյանքով ապրող